Ինչ եք արել այս ազգի համար այնպիսի արտառոց, որ մի անգամից 5 անգամ ավել եք ստացել։ Կարծես թե պետք է այդ խնամի ծանոթ բարեկամի հանգամանքները վերացներ, բա ի՞նչն էր այստեղ անկատար։ Որ ինքը գրի մի բան, դրա հակառակն անի ու մի հատ էլ գլուխ գովա, որ ինքը ոչ թե ասածն արել, մի 10 անգամ ավել արել, հա։ Այն ինչ որ կա, այն խնդիրները որ կան, շարունակելու են, խորանալու են ու այդպես շարունակվելու է պետության ձախողումը։ Կեղծ, սուտ, կիսաճիշտ, կիսալուրջ, ցինիկ, փնթի, թափթփված, այդ ցուցանիշներով չես կարող դու լինել երկրի ղեկավար։ Գալիս են պետական պաշտոնների են ուզում դիմեն, որ աճեն եւ պետությանը օգուտ տան, պետության մարդիկ լինեն, իրենց առաջ էլ փաստորեն այդտեղից էլ է դեռևս տեղի ունենում ոչ առողջ ֆիլտրացիա, ոնց հասկանում։ Որովհետև որևէ մեկը գոնե իր նախարարության հաշվապահի կամ աշխատակազմի հետ այնքան մոտիկ է, որ իր ականջին ասում են, թե այն մյուսը իր համարժեք դիրքում քանի տասնյակ անգամ է իրանից ավել վճարվել։